Քանի հոգով կարող։ Ես մամա սաղջիկս։ Հա։ Իրեք։ Ուրեմն դեռ ավելի տնագա, հա։ Հա, մեր ամիսը մարդ են կերնի։ Ա, գնել եք հա տնագա։ Գնե պերեստեղ տեղադրել եք։ Հա, պերեստեղ դրել ենք։ Որտեղ եք։ Բայց հաստը չունենք, վարձով կմնանք, չենք կռնավարձ տանք։ Պես աշխատանք, քիչ-քիչ հավաքեցինք, իսկ դոմը գբեցինք, դրեցինք։ Հա, հաստը չեն տվել։ Չէ, հաստը չեն տա։ Ինչի՞։ Պես ըմբես կմնանք։ Ես ինձ չեն տա, քսեն քաղաքապետարանը հանե գսախ դոմիկնե չեն տա։ Հա, հաստը չունի։ Հա, չունի։ Բայց հանե տնագուն պերեստակ ապրիկ։ Դուք բնակարան չեք ոսում։ Չէ, մենք բլվատ շենքի վրա ենք գրանցված, բայց դեղից է տուն չեն տա։ Ինչի՞։ Սեցին հերթագրվեք, բայց թղթերը չկրծան, չեն տա մեզ, իշխոր չէր տա։ Բայց երկրաշարժին բնակարան կորցրել եք դուք։ Չէ, չդեմ երկրաշարժից հետո դեղ ենք հասցնում։ Հարակացրան եք դուք, հա։ Դեղ ենք գրանցված, դեղը դեղից է տուն չեն տա, սենյակն է բլված, դեղ չկա դեղ մնալու։ Կարելի՞։ Չկա, ասա, հա, արեք ներս, արեք։ Արեք առաջ։ Ինչ աշխատում։ Չէ, չեմ աշխատի։ Կարտոշկի դաշտի վաղտա աշխատանք, մենք ջում ես դոմիկա առանք, ավել չեմ աշխատի։ Հա։ Բա որտեղ է կարտոշկի ժամանակ, ո՞րտեղ։ Բանի, էս մայսան դաշտերը։ Մայսան դաշտերը, մամայի հետ դե մենակ։ Չէ, մենակ, մամաս չի կարող աշխատի։ Ինչի՞ մամա չի կարող աշխատել։ Ես իմ տունը կմնայինք։ Հա հիվանդ եք, հա։ Հա հիվանդ ենք, երկրորդ կարգի աշխման դամը թոշակառու է։ Թոշակն ու պաստով յոլակիշտ ենք։ Հա, նպաստ եք ստանում ու թոշակ։ Հա։ Բա որ գրանցում չունիք էս տնային։ Այդ հաստերով կստանանք։ Բլված չենքի հաստերով։ Հա, բլված, բայց դես ու ճսա ծորեն չի փաստագրել, սա վես մետ արնով, սա սա տեղափոխեք հաստեն։ Սա վել չեմ տեսնում։ Էս տնային վրա։ Դե քաղաքապետի անունով դիմում։ Չէ, տնային վրա չեն են գնաց ինք քանի անգամ չեն, 20 չեն գնաց այդ օմգի վրա։ Չեն դա հաստը։ Այսին, եթե հիմա այն փլված հանրակացարանից դուրս եք եկել, գելեք այս տնագը։ Դե դուրս չենք եկել։ Դուրս չեք եկել, եթե։ Չէ, անձնագրերի մեջ ընդեղած հասցեն է։ Բայց ընդեղ տուն չունենք մենք, բլվել է։ Չկա ընդեղ։ Հանրակացարանն է բլվել, բայց փոխադրություն չունենք։ Դե չէ, չեն տա իշպան։ Ստեղը օդի մեջ, ինչ որ քանի օր հետո կան կրնասեն դոմի դար գնա։ Որ է շտանք։ Ապա դրոցի եպեք ավարտել։ Դրոցը 18 տարեկան եմ։ Հիմա 18 տարեկան ես։ Փոքր ուսնանն եմ ավարտել։ Որ ուսնանը։ Առաջի։ Դուք 18 տարեկան եք, հա։ 18 տարեկան եմ, հա, փոքրիկս տարի 6 ամս է գնում։ 18 տարեկան ես, արդեն 10 տարի 6 ամս է գնում, փոքրիկ ունես։ 17 տարեկան եմ ամուսնացած։ Չեք զաքսավորված, չեք։ Չենք զաքսավորված։ Միայնակ մայրես։ Հա։ Այսինքն ձեր ապրուստի միջոցը նպաստ է։ Նպաստ թոշակ։ Ու բնակարանը չեք ստանալու։ Չենք ստանում։ Չեն հերթագրել, չկմացանք դասավորանք։ Փոքրիկ մանկապարտեզ տալու ես, թե՞ չէ։ Հա, փոքր էլ է, չեն ընդունել։ Մենք չեմ ամառը կտանք մեծ։ Իսկ ես քաղաքից կդրված դժվար չես դեր, թե՞ լավ դեր է ինքը։ Չէ, ոչինչ, նորմալ է։ Հա։ Ինչ եք վարում ծմրանը։ Պեշկ։ Թուղթ կարդոն ամառը կտեմ։ Բավելապես ի՞նչ եք անում։ Գումար չկրնացանք ամառը հավաքենք, դոմիկը 1000 վառանք դրեցինք։ Տանգ եք արել տնագը։ 250000։ Հա, բավականանք։ Արդեն 2 տարի վարձով մենք կմնայինք, այդքան վաղ հավաքեցինք, թոշակն ապաստից քիչ-քիչ, կոմունալ հարմարություններ չկա, ջուր չկա հայատը, սուկարան չունենք, մեջը չկա, դուրսն է չունենք։ Բարքու ո՞դը է ձեք օգտվում։ Հարևանի սուկարան է, կեշտապ միջով սաշկենք, ինը կանալիզացիա չկրնացանք, քաշենք, փողը չհեկեք այս տարի։ Ջուրն է, դրսի սառել է, տունը ջուր չունենք, ուրիշ տեղից կեշտանք կբերենք։ Հերույի՞ չի տեղը։ Այն վերևից կեշտանք կբերենք քաղաքին։ Այսինքն կոմունալ հարմարությունները չեք։ Քրիստինե, մենք մի փոքր հագուստ բերել ենք ձեզի, բայց մենք պաշտպանենք, եթե ինչ-որ բան եղա, նորից ձեզի կօգնենք, զանգեք, կարծես ասենք, իսկ վերցնենք, հա։ Շատ ճիշտ է, գալցի։